Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքը կոչ է արձագանքում Պաշտպանության նախարար Հանրապետականի ցուցակի առաջին համար Վիգեն Սարգսյանի 3-վա հայտարարությանը, թե անգամ տեղամասերում բավարար վստահված անց չունեցող ուժերն են փորձում մրցել ՀՀԿ-ի թիմի հետ։ Ով պետք է մրցի այդ թիմի հետ։ Այն ուժը, որը 2000 հոգի չի կարում հավաքի, որպեսզի լրացնի վստահված անձերի տեղերը ընտրատեղամասերում, չէ՞ որ դա ուղղակի զավեշտական է, դա ուղղակի անհնար է։ Ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանն ասում է, Վիգեն Սարգսյանը խոսեց սպասվող կեղծիքների մասին։ Դա խոստովանական ցուցմունք է, կարելի ասել, որ քանի որ դուք չունեք վստահվածած, մենք կեղծում ենք։ Ըստ էության դա է։ Այստեղ Ֆրոյդը իսկապես մեծ գործ է արել։ Երկրորդ ցանկացած դեպքում ես կարծում եմ, որ եթե ընդդիմությունը չկարողանար այդ վստահված անձին ունենալ երբևիցե, այդքան ծեծու ջարդեր, որ նկարահանվել են, ցույց են տվել, որքանն էլ ցույց չեն տրվել, այդ ամեն ինչը տեղի չեր ունենա երբևիցե։ Բայց Սերան Օհանյանի գլխավորած Դաշինքը վստահեցրեց Արմեն Մարտիրոսյանը, անգամ երկուական վստահված անձ կունենա տեղամասերում մոտ 4000, գումարած ժառանգության ներկայացուցիչները ընտրական հանձնաժողովներում։ Վիգեն Սարգսյանը թող չփորձի բան Սարգսյանը մեր հասարակությանը շեղել, թե իբր թե ընդդիմությունը ռեսուրս չունի պայքարելու համար։ Մենք կարողացանք այս 5 տարում գալ ընտրությունների ուժեղացած եւ արդիականացված լուրջ թիմով։ 3 արմավիրցիներին ասում էր Վիգեն Սարգսյանը, պնդելով, թե իրենք չունեն մրցակից կրթությամբ, անցած ճանապարհով, գործարար աշխարհում եւ պետական կառավարման համակարգում մեծ հաջողություններ գրանցած անհատներով։ Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի անդամ պատգամավոր Ստեփան Մարկարյանն այս խոսքերին ավելացնում է նաև Հանրապետականի նախընտրական տեսահոլովակները։ Ցանկացած անձ կարիք չունի նայել հեռուստացույց, թե ինչ են ասում, լսել ելույթները, նա կարող է նայել շուրջը, նայել այն ավտոբուսներին, որոնք տանում են արտագաղթողների, նայել այն թշվառ զանգվածին, 30%, 1 միլիոն աղքատության մակարդակին, նայել այն հուսահատ մարդկանց, և դա կլինի իշխանության պատկերը այսօրվա։ Ես անկեղծ ասած չեմ պատկերացնում այդ շերտերից ով է ձայն տալու իշխանություններին։ Ընդունելով, որ ՀՀԿ-ի օրոք սխալներ, բացթողումներ եղել են, վարչապետ Կարեն Կարապետյանը Արմավիրի 3-վա հանրահավաքում բացատրում էր, թե ինչու դրանք չեն կրկնվի։ Մեր թիմը տարբերվում է բոլոր մնացած թիմերից, որ մենք գիտենք այդ հալակները եւ մեծ հավանականություն կա, որ հերթական անգամ այդ հալակները չեն կրկնվի։ Իրենք սխալներ չեն արել, իրենք պետությունը ուղարկի բերել են ոչնչացման եզրին են կանգնեցրել։ Սոցիալ-տնտեսական վիճակ, աղքատություն, անարդարությունը, քաղ բանտարկյալների թիվը, ի՞նչ սխալի մասին է խոսքը։ Վարչապետ է թող ասի, քաղ բանտարկյալներ կա, ազատում ենք, ու այլևս Հայաստանում քաղ բանտարկյալներ չի լինելու։ Բանանի մոնոպոլիան չեն կարողանում ջարդել, ի՞նչ սխալի մասին է խոսքը։ Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքում զարմացած չեն, որ ընդդիմադիրների նախընտրական հավաքները բազմահազարանոց չեն, մարդիկ վախենում են հայտնվել տեսախցիկների առջև։ Փոխարենը 3 լեպլեցուներ Արմավիրի հրապարակը հանրապետականների հետ հանդիպմանը։ Բնականաբար իրենք հույս է դրել են վարչական ապարատի վրա, որոնց միջոցով հավաքներ են անում։ Ես չեմ կարծում, որ այդ հավաքնի մասնակիցները դա իրենց համակիրներն են։ Այդ ադմինիստրատիվ ռեսուրսի ապօրինի օգտագործումը անընդհատ եղել է, ուսուցիչներ, մանկապարտեզի աշխատակիցներ բերել, մասնակցել, ուրա, ծափեր, ողջուներ, փուչիկներ, հաջողություն գնացին կեղծելու։ Պաշտպանության եւ արտաքին գործերի նախկին նախարարներ Սեյրան Օհանյանի, Վարդան Օսկանյանի եւ Ռաֆի Հովանիսյանի գլխավորած Դաշինքը հայտարարում է, որ գնում է իշխանափոխության, վաղը նախընտրական հանդիպումներ են Կոտայքի մարզում։